Բարև բոլորին։ Բարև։ Եվիրիկ։ Բարև փոքրիկ։ Բարև։ Բարի գարնանային օր, գարնանային, բայց ինչպես տեսնում եք, մենք դեռ մեր ձմեռային տաք կուրտկաներով ենք, որովհետև եղանակը ընկած հրտել։ Այս կուրտկաները արդեն հավաքել, ծալել, դրել էի, պատրաստել, որ արդեն շորերը փոխեմ ամառային ձմեռային, բայց մեկ էլ եղանակը ցրտեց։ Հենց հիմա երևի մի 8 աստիճան է։ Մեզ մոտ օրը չորեքշաբթի է եւ մենք աղջիկներով գնում ենք ատամնաբուժարան։ Տանել չեմ կարողանում ատամնաբուժարան գնալ ու բարեբախտաբար տենց շատ առիթներ չեն լինում, որ գնանք ատամնաբուժարան, բայց այսօր գնում ենք Գայուշի համար։ Մի 2 օր առաջ չգիտեմ ոնց հարմարացրեց ու ռոլիկներով դեմքով վայրեջք կատարեց ասֆալտին ու դիմացի ատամը չգիտեմ թե ինչ-որ հարված է ստացել, թե հենց անմիջապես ասֆալտին է կպել, բայց դժվար, որովհետև արտաքին հատվածի վրա տենց ինչ-որ կոտրված տեղ չկա, բայց արմատից սկսեց արուն գալ ու մտածում ենք, որ գուցե տեղաշարժված լինի։ Ուղղակի այդ դեպքը եղավ ուրբաթ երեկոյան, ատամնաբուժն էլ շաբաթ կիրակի չեն աշխատում, երկուշաբթի դեռ արձակուրդի մեջ էր, 3 նոր վերադարձել են գործի, այսօր տենց շտապ ժամ ենք վերցրել, արագ գնում ենք մի հատ նկարենք, տեսնենք ներսում ամեն ինչ նորմալ է թե չէ, որ շատ չի տեղաշարժվել, որ ինչ որ վտանգավոր բան չկա, ու գանք տուն, ձեռքի հետ էլ ասացի տնից դուրս գալա, կարելի է ամոթ ունենալ եւ վլոգ սկսել, հետո օրը ոնց կշարունակվի, չնայած ոչ մի արտառոց բան չունեմ անելու, այսօր չորեքշաբթի է, 3 ժամ 10 ունեմ, գնալու ենք ատամնաբուժարան, հետ գանք, արագ հաց սարքենք, որովհետև դժվար է երկար ժամանակ մնա, հիմա քանիսն է, 9-ից է, 10-ից 15 է մեր ժամը, հուսամ երկար չենք մնա, կգանք հաց կսարքենք, հետո դասերը հերթով կանենք, ու տենց էլ մեր սովորական առօրյան կտեսնեք ոնց անցնում, եթե հարմարացնեմ, կփորձեմ ամեն պահից մի քիչ կադրեր նկարեմ, մոտավոր որ պատկերացնեք օրս ոնց է անցնում, որ ես չեմ նկարում ոչ մի բան, որովհետև անընդհատ վազքի մեջ եմ ու այդ վազքն էլ, երբ որ սկսում ես նկարել, արդեն ոնց որ տեմպը դանդաղում է, դրա համար որպեսզի ժամանակ շահեմ, մեծամասամբ չեմ էլ նկարում։ Էս էլ Եվան, մեծացել է արդեն 7.5 ամսե կանա, չգիտենք ոնց ասեն ժամանակը, ահա որ արագ անցնում, բայց մի քիչ հոգնած է, որովհետև շուտ է արթնացել, ինքը սիրում է երկար քնել, մինչև 9:30, 10, բայց այսօր շուտ է արթնացել 8:00 ու հիմա սենց հոգնած է, ինձ թվում է ընթացքում կքնի։ Ժամը չենք էլ նայել դուրս գալուց, բայց լավ էլ ժամանակին եկանք, հեսա ավտոբուսը հասնում է մեր հետ։ Իջանք։ Վերև իզանգ է։ Հին վերելակար։ Դեռ նով։ Ատամնաբուժարանի հոտը արդեն չի տրամադրում։ Վերջ պրծանք։ Տեստ արեցինք, սառը բամբակը, երբ որ դնում էր կողքի ատամի վրա, լավ զգում էր սառնությունը, բայց այդ վիրավոր ատամի վրա տենց շատ չէր զգացվում, շատ քիչ։ Այսինքն, ոնց որ թե ներվը վնասվել է, ոչ կռիվ էին անում լիֆտի մեջ, ասեց ներվը վնասվել է, բայց հուսանք, որ չի մահացել, մի ամիս հետո նորից կգանք մի հատ, մի ամիս հետո ես ու Տիկոնել ունենք հանդիպում ատամնակարերը մաքրելու համար, մի անգամից իրար հետ կգանք, տեսնենք, եթե վերականգնված լինի ատամը, ինքն իրան ավելի լավ, մյուս տարբերակի մասին թիլե որ չմտածենք, կարծում եմ լավ կլինի, որովհետև դեռ մի 3 օր անցել ընկնելուց,
ու նորմալ է, որ Ադամը շարժվել է տեղից, ոնց որ դուրս է եկել նորից մտել է։ Ու ասում են, որ մի քիչ շարժվում էր, տեսնեք, այդ ավելի քիչ է շարժվում։ Վերջ զանգ եկավ, անջատվեց, դուրս եկանք, գնանք տուն, կարծում եմ կհանդիպենք տանը արդեն։ Հա։ Հասանք տուն, հիմա արագ առաջինը լուծում ենք Եվայի հարցերը, քանի որ ինքը շատ սոված է հիմա ու երկար չի կարող սպասել, մինչև ես ճաշ պատրաստեմ։ Ես իր համար կսարքեմ վարսակ, այստեղ ավելացրել եմ մի կտոր հավի կրծքամիս։ Կրծքամիսը թող արագ խաշվի, հետո կավելացնեմ վարսակը։ Մի կտոր էլ բանջարեղեն դնենք։ Իսկ այդ ընթացքում Կարեշը Եվային է զբաղացնում, երեկվանից սկսել է նստել, փորձեր է անում ինքնուրույն նստելու։ Հիմա այնքան հաստ ռետուզով է, հեսա հանեմ երևի ավելի լավ կնստի, շատ ցուրտ էր, ռետուզ էի հագցրել դուրս գալուց։ Վերջ, Եվուկի ուտելիքը պատրաստ է, հեսա իրան կերակրենք ու անցնենք մեզ։ Ձեռքի բլենդերով հարում եմ ու լցնում եմ այս իրա բանկայի մեջ։ Եթե լավ ախորժակ ունեն հենց այս 200 գրամներ ուտում է, եթե չէ, կիսատ բռատ, բայց հիմնականում ուտում է, եթե համոզման է լինում, հատկապես մսով, հիմնականում վերջացնում եմ։ Մոռաց ասեմ, որ հիմա նաև ավելացնում եմ արդեն մի քանի կաթիլ ձիթապտղի ձեթ։ Իհարկե այստեղ բժիշկները խորհուրդ են տալիս ավելի շուտ ավելացնել, բայց մենք 7 ամսեկանից հետո ենք սկսել ավելացնել կամ 7.5-ից։ Դեռ այս փոքրիկ աթոռի վրա եմ կերակրում, որովհետև այստեղ մի քիչ թեքություն կա ու սենց իրան առայժմ ավելի հարմար է։ Իհարկե սենց վիդեոյի մեջ լրիվ պարկած է երևում, բայց պարկած չի։ Իմիջայլոց սիլիկոնի գդալ ունենք, ուղղակի այս գդալով առայժմ ավելի մաքուր է ստացվում ուտել ու քանի դեռ ատամներ էլ չունի Եվան, ոչ մի վտանգ չկա։ Այն գդալով որ կերակրում եմ, սենց ամբողջ երեսով ճաշ է լինում, չգիտեմ ոնց։ Սրանով ավելի մաքուր է ուտում։ Երկրորդ անգամվա Եվայի ուտելու համար արդեն պատրաստում եմ ուղղակի բանջարեղենային ապուր, առանց մսի, կարտոֆիլա, գազար ու քանի որ չունեի ոչ բրոկոլի, ոչ կաբաչկա, դրեցի էլի մի կտոր դդմիկ։ Դասերի արանքում հասցրեցինք նաև իջնել մեր շենքի տակի սրճարան ու մի բաժակ սուրճ խմել ընկերուհուս հետ, քանի որ հյուր էր եկել կարճ ժամանակով։ Դասերը ավարտելուց հետո ուղևորվեցինք Սահադաշտ, առավոտյան մոռացել էի սրա մասին, քանի որ սովորաբար այս օրերին Սահադաշտ չեն գնում, բայց քանի որ մայիս ամսին ոչ աշխատանքային օրերը շատ են, մի քանի լրացուցիչ դաս են կազմակերպել։ Դասը տևում է 45 րոպե ու ընթացքում ես Եվայի ման եմ տալիս, մինչև 7 ամսեկանը պարտադիր քնում էր դասերի ընթացքում, առավոտյան լիներ թե երեկոյան, բայց հիմա արդեն մեծացել է, սիրում է նայել երեխեքին, ոնց տեսնում եք Դայանի նահագին առաջադիմել է այս ընթացքում։ Հաջորդ տարվանից կանցնի երկրորդ խումբ արդեն, հիմա 0 համարի խմբում է։ Պետք է տեղափոխվել առաջին մակարդակ, երևի մի 3-4 շաբաթ առաջ տեստ անցան ու տեստի ժամանակ փորձեց նաև երկրորդ մակարդակի առաջադրանքները ու միանգամից տեղափոխվեց երկրորդ խումբ։ Այստեղ արդեն վերադառնում ենք տուն եւ քանի որ բոլորիս մոտ կարծես թե հարբուխ է ուզում սկսել, ձայնից էլ կզգաք, անմիջապես գնում ենք առաջին անհրաժեշտության ծննդամթերք, որն է մեղր, ջիմբիր, կիտրոն, հատապտուղներ ու մի քանի օրը մի 2 անգամ խմում եմ։ Եվ քանի որ Սահադաշտից ուշ ենք վերադարձել ու արդեն քանի ամիս ամենք չենք կերել իմ ամենասիրելի ակոսը, ես միշտ վերցնում եմ միայն հորթի մսով, բանջարեղեններով ու պոնրային շատ կծու սոուսով, առանց ֆրի, բայց այս անգամ ոնց որ շփոթվել են։ Day 2. Նորից բարև ձեզ։ Եվուլիկ։ Մույլիկ։ Եվա։ Այսօր առաջին անգամ Եվայի մազերը 2 պոչիկ են կարել մեծ դժվարությամբ։ Չի սիրում որ իր մազերին ձեռ ենք տալիս։
Եվ Եվա։ Տիգլը։ գնացինք։ Մենք վլոգը սկսեցինք չորեքշաբթի ու եկել ենք ավարտելու շաբաթ։ Ընդամենը 2 օր անցել ինչպես տեսնում եք, բայց եղանակը հասցրել է ահագին փոխվել։ Նախորդ օրը ձմեռային երկար ու հաստ կուրտկաներով, իսկ այսօր արդեն կարճաթևով գնում ենք ոչ թե ատամնաբուժարան, այլ լավ առիթի։ Գայուշը հրավիրված է իր ընկերուհու ծնունդին, նվերը վերցրել է ու գնում ենք իրանց տուն, այնտեղից հետո իրան կգնան խաղալու, տանում ենք իրան ու հետ գանք։ Կուրտկաներն էլ վերջապես հավաքեցի, այս 2 օրվա ընթացքում հասցրել եմ քանդել պահարանը ու լրիվ դասավորել։ Եթե առաջ մի ամբողջ պահարան քանդել դասավորելու համար ինձ պետք էր ընդամենը մի օրվա կեսը, այսինքն առավոտվա մի 2-3 ժամը կամ կեսօրից հետո, հիմա երևի 5-շաբթի առավոտ եմ քանդել, թե 4-շաբթի երեկոյան չեմ հիշում, բայց դեռ ամբողջությամբ չեմ վերջացրել։ Կուրտկաները վերջապես դրեցի, մի հատ կտանեմ լվանալու, հետո կհավաքեմ, իսկ մնացած շորերը դեռ դասավորում եմ օրվա մեջ, տենց հարմարացնում եմ մի 2 ժամ, երբ որ Եվան քնած է, կամ 2 ժամ քիչ շատ ճոխ ասեցի, շատ հազվադեպ է լինում, որ ինքը 2 ժամ քնի, կես ժամ 40 րոպե իր քնելու ընթացքում, կամ երբ որ Արթուն է, հաստատ մի կես ժամ 40 րոպեից ավել չի նստի նայի, թե ես ոնց եմ շոր դասավորում։ Մի խոսքով տենց մի քիչ այսօր, մի քիչ հաջորդ օրը փորձում եմ դասավորել։ Գնանք նստենք ավտոբուս, Գայուշին ճանապարհենք ու գանք։ Առայժմ այսօրվա հետ կապված պլաններ չունենք։ Տեսնենք օրը ոնց կանցնի ու ոնց կավարտվի։ Վերջ Գայուշին թողեցինք, ես ու Եվոկը դուրս եկանք, գնում ենք տուն։ Մենք վերադարձանք տուն ու մինչ Գայուշը լավ ժամանակ էր անցկացնում ընկերուհիների հետ, մենք քայլելով գնացինք խանութ։ Մի քանի բան առանք, փորձեցինք մի քիչ թեթև առևտուր անենք այս անգամ, քանի որ ոտքով էին գնացել։ Մենք արդեն տանն ենք, այսօրվա ընթրիքը ուներ այսպիսի տեսք, իմ շատ սիրելի ձուկը, այս անգամ կարագով թարթունով տապակած ու կարտոֆիլի պյուրե։ Որից հետո էլ արդեն ավանդույթ ա մեր տանը այս սեզոնին ընթրիքից հետո դուրս գալ զբոսանքի, քանի որ եղանակը շատ լավ է, օրերն էլ երկարել են, անչափ հաճելի է երեկոյան 8-ից հետո հանգիստ զբոսնել, մանավանդ որ այդ ժամին արդեն շատ մարդ չի լինում դրսում, հատկապես մանկական այգիներում, քանի որ ֆրանսիացիները ընտրում են եւ երեխաներին շուտ պարկասնում են քնելու։ Գայեն քնում է տենց 9-ից 10 ընկած հատվածում, իսկ իր տարիքի երեխաները այստեղ հիմնականում ժամ 8-ին արդեն քնած են լինում, հետեւաբար այգիները մեր տրամադրության տակ են։ Եվ ահա թե ինչպես անցան մեր չորեքշաբթին եւ շաբաթը։ Այս անգամ գիտեմ, որ վլոգը չափազանց կարճ էր, ել չասեմ թե ինչքան ուշ եմ տեղադրում։ Մի խոսքով, ձեզ օրվա հիանալի շարունակություն, լավ մնացեք, սիրեք, եղեք սիրված, առողջ եղեք, մի հիվանդացեք։ Իսկ մենք հուսամ, որ կհանդիպենք շատ շուտով։